Սիրելի բարեկամներ, հուսամ լավ եք։ Դուք գիտեք, որ ապրիլի 1-ից բարձրանալու են նաև հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների նպաստները 10 հազարական դրամով։ Բայց դա իհարկե ամենը չէ, ինչ կառավարությունը տրամադրում է հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիներին։ Հազարավոր մեր քաղաքացիներ, ովքեր ունեն հաշմանդամություն, ստանում են աջակցող միջոցներ, տասնյակ հազարավոր աջակցող միջոցներ, եւ այդ միջոցների ցանկը տարեց տարի ընդլայնվում է, եւ ես ուզում էի տեղեկացնել, որ այս տարի նույնպես այդ ցանկը ընդլայնվել է եւ դրանցից կարևորներից մեկը տակդիրներն են, որոնք անհրաժեշտ են մեր հարյուրավոր հաշմանդամություն ունեցող քաղաքացիների, եւ դա մեծ ֆինանսական բեռ է նրանց եւ նրանց ընտանիքների համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ այսուհետ այն քաղաքացիները, որոնց ծառայությունների անհատական ծրագրով ցուցված են տակդիրներ, կարող են դրանք ստանալ հավաստագրված կազմակերպություններից ամսական 120 հատ 36 հազար դրամի չափով, ինչը էական թեթևացում կլինի նրանց ընտանիքների եւ նրանց համար։ Իհարկե կան նաև այլ աջակցող միջոցներ, որոնք այս տարի ընդլայնվել են, լսողական միկրոպրոցեսորների փոխարինվող մասերը, միկրոպրոցեսորը, պրոթեզներ տարբեր տեսակի, մյուս տարի նույնպես այդ ցանկը ընդլայնվելու է եւ այս գործընթացը շարունակական է լինելու, որովհետեւ մենք կարծում ենք, որ միայն նպաստի բարձրացումով չէ, որ մեր հաշմանդամություն ունեցող քաղաքացիների կյանքը պետք է բարելավենք, այլև նրանց տրամադրվող ծառայություններով եւ աջակցող միջոցներով։ Ձեզ բոլորիդ առողջություն եմ մաղթում, սպասեք լավ լուրերի։